Խոսրովյաների բազմազավակ ընտանիքի կրտսեր անդամն է 8 հորական Էմիլը։ 9-րդ զավակին լույսաշխարհ բերած երիտասարդ մայրիկի հիմնական մտահոգություններն այսօրերին փոքրիկի հետ են կապված։ Շրջափակված Արցախում մանկական կերի ու տագդիրների պակասը զգալի է։ Չգիտեմ, որ փոշին բրձնի խանութներից ոնց, ինչ, չգիտեմ, ոնց կանեմ դեղատներից, ճարտարում չգիտեմ կա թե չկա, այս պահին տագդիր չկա, այդ մեկը հաստատ գիտեմ մեզ մոտ, անգամ եթե լինում է շատ կարճամկետում պրսնում է, այն էլ սկի բլոկով չեն տալիս։ Նախքան 9-րդ բալիկի լույսաշխարհ գալը Արևիկը երեխաներից Ռոբերտի և Սվետայի հետ մի քանի օրով տեղափոխվեց Ստեփանակերտ մայրիկի մոտ։ Ճարտարում ամուսնու հետ միասին մնացին մյուս 6 բալիկները։ Վարելիկի պատճառով Արևիկի ամուսինն անգամ բալիկին ծննդատնից դուրս գրելու օրը չկարողացավ ճարտարից Ստեփանակերտ հասնել։ Արևիկը 3 բալիկի հետ մի քանի օրից տուն կգնա։ Տանը իրենց սպասող 7 անդամին 3 տարեկան Սվետան ամենաշատն է կարոտել։ Ուզում ես քինանք տոն։ Քինանք Կարոտալս մեր տոնը, բայ մեր տանն էլ հյուրս կարոտալը։ Պապը։ Էլ հյուր բալը։ Ավելիկին։ Մալադից էլ հյուր։ Գազիկին։ Օկուպացված Քաշաթաղից Հայաստանի Հանրապետություն վերջում Արցախի ճարտար քաղաք նորից Քաշաթաղ վերադառնալու մեծ հույսով։ Խոսրովյաների բազմազավակ ընտանիքի անցած դժվարին ճանապարհն է 2020 թվականի պատերազմից հետո։ Հայաստանում մնալ չցանկացան, մեկ տարին բավական էր հասկանալու, որ Արցախից բացի աշխարհում ուրիշ լավ տեղ չկա։ Ասում էին մնացեք, սերտիֆիկատ կտանց, երկու տուն եք ուրցի, ասի չէ։ Իմեզ ոչ մի բան պետք չի, թոթեքուզ գետն երեսին երկու սենյական ուստուն տան, ես հետ գնում եմ Ղարաբաղում, կապ չունի որտեղ, հետ Արցախ եմ գնում։ Քաշաթաղի շրջանի հերիկը գյուղ Խոսրովյաների ընտանիքը 4 զավակի հետ միասին տեղափոխվել էր Շուշիից, 4 զավակներն էլ հերիկում ծնվեցին, գյուղում ունեցած 2 տնից ընտանիքը գրեթե ոչինչ անել չկարողացավ։ Անդեղ 2 տուն ունեինք, մեկը որպես վերաբնակիչ, որ Շուշիից տեղափոխվել էինք, 4 երեխա ունեինք այն ժամանակ, տուն էին տվել, իսկ մյուսը բազմազավակի տուներ նոր էին սարքել, դեռ ճիշտ ասած դեկտեմբեր ամսին մտել ենք այդ տուն, սեպտեմբեր ամսին արդեն 27-ին պատերազմը եղավ։ Մարտունու շրջանի ճարտար քաղաքում պետության կողմից առանձնատուն են ստացել։ Մեծ ընտանիքին անգամ երկհարկանի տունը չի բավարարում։ Ընտանիքի կարիքները հոգալու համար ամուսինը հողամաս է մշակում, օգնում է նաև երեխաների նպաստը։ Մինչև 9-րդ բալիկս ծնվելը 5 տղաներս մի սենյակում էին տեղավորվել, 2 մաղճակալի վրա, 2-3 աղջիկներս մի մաղճակալի վրա, մի սենյակում։ 8 հորական Էմիլի համար խնամքի միջոցներ անգամ մանկական մաղճակալ չեն կարողացել գնել երիտասարդ ամուսինները, նորածին բալիկի համար ժամանակավոր տարբերակն ունեն։ Կփորձեմ մոտս պահել մեր կառավարտին, մեր մաղճակալին, սենց ասեմ։ Մի որոշ ժամանակ միջև որ կտնանք, ինչ իմանամ։ Համենայն դեպս այդ հնարավորությունս այդա չեմ սո չեմ ասի։ Հյուրերին զինվորական հագուստով է դիմավորում և ճանապարում Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանի անունը կրող 5 տարեկան Ռոբերտը, փոքրիկ Էմիլն էլ Արցախյան 3-րդ պատերազմում զոհված հորյախպոր անունն է կրում։ Ես մտածում եմ ու նույն ձև երեխաներից, որ ամեն առավոտ ելնում են, պետք է կապ չունի տղա թե աղջիկ երեխա, նրանք պետք է հասկանան, որ այսօր որ ապրում ենք, այսօր որ թեկուզ մի քիչ խաղաղություն կա, մենք այդ տղերքի շնորհիվ ենք ապրում։ Շրջափակման 53-րդ օրը Արցախում Արցախի լինելու հարատևությունը խորհրդանշող նոր մանուկներ են շարունակում ծնվել։ Հույսի մի շող բոլոր հուսահատ ընտանիքներին իրենց ծնունդով տալիս են Էմիլն ու իր նման հարյուրավոր բալիկները։ Փորձում ենք լավատես լինել, ամբերատար ենք, երբևիցե մտքներովս չի անցնում, ինչ որ ճանապարհ բացվի, դուրս գանք, ցանկություն էլ չունենք։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օռլրատվական։